Պարոն Գորգիսյան, դուք ինչու եք հրավիրվել ազգային անվտանգության ծառայություն? Ողջույն, ինչպես հասկացա, ճոր սկսում ենք։ Մի րոպե, Պարոն Գորգիսյան, կներեք, հարցը տրվել է արդեն։ Ինչպես հասկացա ԱԱՀ-ից ստացված նամակից, ամսի 9-10 օրերին նոյեմբերի ազգային ժողով քաղաքացիների մուտք գործելու հետ կապված գործի ուսումնասիրության շրջանակներում ինձ հրավիրել են որպես ՎԿ։ Այլ մանրամասներ դեռ չկա, դեռ չեմ գնացել, մոտ ապագայում կայցելեմ, չեմ կարծում որևէ չոր։ Ինչ ՎԿ-ից եք պատասխան տալու։ Չգիտեմ ինչ են ուզում հարցնել, ճիշտն ասած, կգնամ դեպս։ Քաղաքացիները նոյեմբերի 9-ին 10-ին որ մտել են ազգային ժողով։ Պատասխան չունեք, որ եթե կարգավիճակը կարող փոխվել ՎԿ-ից կասկածյալ։ Ոչ։ Իսկ որ օրն են կաչել Պարոն Գորգիսյանը։ Տերորը հստակ չի, ամեն դեպքում այդ քնի չէ կապի մեջ եմ, քարոզիայից հետո կպայմանավորեն կգրեմ։